Տիկին Բադալյան արդեն 2 շաբաթից ավելի է մենք գտնվում ենք ծանր պատերազմի մեջ, ամեն օր ունենք մարդկային կորուստներ։ Հոգեբանական առումով ինչ պատկեր ունենք պատերազմի սկզբից մինչև այս պահը։ Ցավոք պատերազմը մեր կողմից չի, ասենք այսպես թելադրված պատերազմ է, արդյունքում մենք ունենք հոգեբանական ծանր իրավիճակ, բայց դրա հետ զուգահեռ նաև ունենք որոշակի այսպես կամք, ուժ, որը մեր ազգային բնավորության, մեր էթնիկ տարին յուրահատուկ է։ Ցավոք ունենք նաև էլի այսպիսի, ինչպես ասեմ, միահամուռ լինելու։ Ես ուրախ եմ, որ մենք միահամուռ ենք, խոսքը դրա մասին չէ։ Ուղղակի որ էլի, վտանգի պահին մենք բոլորս միահամուռ ենք։ Դա եւ ուրախացնող է, եւ հուսադրող է։ Այնպես որ իրավիճակը, որպես հոգեբանական իրավիճակը եթե գնահատվի, ապա մենք կարող ենք ասենք դա այսպես դինամիկ, հոգեբանական դաշտ է, որտեղ հայը լաց է լինում սգավոր մամոր հետ, հայը ուրախանում է կենդանի զինվորի հետ, խնամում է հիվանդին, ոգի է տալիս, ասենք, հարևանին, բարեկամին, ընտանիքի անդամներին, ժպտում է զինվորին, զինվորն էլ իր կողմից ոգևորվածության այսպես այսօր ամբողջ համացանցում երբ որ ողողում են զինվորի ժպիտները, դա նաև թիկունքին այսպես հույս է, թիկունքն էլ իր հերթին աջակցում է։ Հոգեբանական այսպես տարբեր միջոցառումներ, որոնք կատարվում են որպես օգնություն, թիկունքին, այնտեղ նաև դեպի թիկուն գնում է նաև հոգեբանական մեծ ուժ։ Վերջերս ինձ հարցրին ինչպիսին է լինելու հայ ընտանիքը, ասենք այս ամենից հետո, ես կարող եմ ասել, որ մենք արդեն ունենք հայ ընտանիքի նկարագիրը։ Առաջնագծում կռվող զինվոր, որը կռվում է, պաշտպանում է իր հայրենիքը, պաշտպանում է իր մորը, պաշտպանում է իր քրոջը, սիրած էակին, պաշտպանում է մեր նահատակների շիրիմը, եւ ունենք մենք հայ աղջիկների այսպես մի հոծ բանակ, որոնք ոգևորում են իրենց այդ թեկուզ նամակներով, այսինքն նրանք այն զույգերն են, որ վաղը կազմելու են հայ ընտանիքը։ Արդյունքում ինձ թվում է ամեն ինչ ասված է։ Այս ընթացքում զինվորներին ոգևորող ակցիաներ եղան, մենք տեսանք աղջիկները տարբեր գրություններ էին թողնում տղաներին ուղարկվող իրերի վրա։ Առաջնագծի եւ թիկունքի տրամադրություններն ինչպես կգնահատեք։ Ամեն դեպքում այն ինչ տեսնում ենք, այն ինչ լսում ենք Շուշան Ստեփանյանի եւ Արզրուն Հովհաննիսյանի, ասենք, շուրթերով, ապա կարծես առաջնագիծը ոգևորված, ոգին տեղն է, այսպես չասեմ ոգևորված, ոգին տեղն է, տրամադրվածությունը հաղթանակի, եւ շատ ուրախ եմ, որ այս անգամ մենք ուրիշ կարգախոս ունենք, մենք բարոյական հաղթանակ չենք ուզում, մենք իրական հաղթանակ ենք ուզում, եւ թիկունքն էլ կարծես թե անդրադառնում է, նաեւ դե անդրադառնանք այն փաստին, որ երբևիցե այսպիսի համախմբվածություն, այսպիսի նեցուկ, համահայկական դեռ չի եղել, արդյունքում մենք ունենք այն ինչ ունենք, այսինքն ունենք մեր հոգեբանական տեսակին յուրահատուկ բնավորության գիծ, մենք ամուր ենք, երբ մենք միասին ենք, եւ այսօր ես կարդացի Վահրամ Պողոսյանի այսպես էջում կար այսպես ստատուս էր գրել, որ թիկունքը այսպես ամուր է, եթե նրա ներողություն առաջնագիծը ամուր է, եթե նա ունի համախմբված ուժեղ թիկունք, ինչը մենք այսօր տեսնում ենք, Ես ուզում եմ անդրադառնամ նաև մշակութային կոթողների հետ կապված, շատ բաներ երեք երիտասարդի Սևակ Ավանեսյանի արարքը, որը իսկապես բարբարոսներին ապտակ էր եւ իհարկե քաղաքակիրթ աշխարհին հնչեցրեց այն փաստը, որ Կոմիտասի կռունկը դա հենց այնպես չէր։ Ժողովուրդ, որը միևնույն է հառնելու է, մեր ազգը Փյունիկի է նման, նա միևնույն է, ինչքան էլ մոխրանա, ինքը հառնելու է եւ նա հենց այնպես չի ապրում, նա մշակութային ազգ է։ Ավերակի մեջ մարդը իր մշակույթը չի մոռանում, ապաստարանում իր դասը չի մոռանում, իսկ դրա մենք ցավոք բան ունեցել ենք դեր զորի անապատում, երբ որ հայ կանայք, գաղատները ավետարանը տանում էին իրենց կրծքի տակ կամ երեխաներին դեր զորի անապատի ավազների վրա տառերն էին սովորեցնում, այսինքն դա հայից չես առնի, ուսումը, սովորելը, սերը դեպի մշակույթը,
սերը առ Աստված, որն ամենակարևորն է, այսպես կարծես թե դրանք այն հատկանիշներն են, որը բնորոշում են եւ կբնորոշեն հայ տեսակին։ Տեսեք, մենք պատերազմական իրավիճակում առաջին անգամը չէ, որ հայտնվում ենք։ Հիշենք 2016-ի ապրիլը Տավուշյան դեպքերը։ Բայց այս պատերազմը ձևակերպվեց կյանքի եւ գոյության կռիվ։ Ըստ ձեզ հայազգի մոտ կա այդ գիտակցումը, որ սա լինել չլինելու հարց է։ Ընդհանրապես այս պատերազմի հետ կապված իսկապես կոչերը եղան բազմազան, նույն հենց այդ առավոտյան, երբ որ Ջալալ Հարությունյանը երբ հանդես եկավ կոչով, բավականին այսպես հուզիչ էր, բայց շատ գրագետ է ռազմական այսպես գործի կողմից հաջորդեց Արայիկ Հարությունյանի կոչը, շատ այսպես հատուկ մեսեջ կար նաև վարչապետի կոչի մեջ, որը հենց նաև աշխարհին էր այսպես մեսեջ, որ հայը այլևս դերձորի ճամփորդը չի։ Եվ հետո մի բան կա, գոյություն ունի հավաքական գիտակցություն, կոլեկտիվ անգիտակցական, ենթագիտակցական հիշողություն, այդ ամենը կարծես թե այստեղ սկսեց գործել։ Նույնիսկ դեռ մի քանի սերունդ արտերկրում ապրած, ասենք հայը, որ իր մեջ արթնացավ հայի գոյատևելու, պահպան, իզուր չեն ասում, սա որ մի յուրովից սարդարապատ է։ Երևի թե բոլորս էլ գիտակցում ենք, որ եկել է այն պահը, որպեսզի ամբողջ աշխարհի զոհի կարգավիճակից մենք անցնենք արդեն հաղթողի կարգավիճակ, գիտակցողի, հաղթողի ոչ միայն զենքով, զրահով, հաղթողի խելքով, հաղթողի միասնականությամբ, հաղթողի սիրով, որովհետև այս պահին, որ մենք ինչ ունենք, միահամուռ սեր է, սեր դեպի ազգը, սեր դեպի, գիտեք, գոյամարդ բառը հոգեբանորեն շատ ծանր բառ է, բայց այսօր դա իսկապես կիրառվում է, հայ տանում է գոյամարդ հանուն ազգի պաշտպանության եւ հենց այնպես չի ուղղակի հուսադրելու համար։ Այն երբ որ մենք տեսնում ենք առաջնագծում կանգնած զինվորներին, մենք հասկանում ենք, որ միևնույն է։ Մենք պարտվող չենք։ Մենք ուժեղ ենք, ընդհանրապես ուժեղ ենք հոգով, ուժեղ ենք կամքով, տարերի խորքից, կարծես թե այսօր ինչքան էլ աշխարհը լռի, բայց մեկիկ լսում ենք, որ բոլորը ինչ որտեղ համաձայն են, որ հայը ակունքներից եկած կամքով արի մշակույթ գնահատող, սիրող քրիստոնյա է։ Տիկին Բադալյան, փաստացի մենք պատերազմի մեջ ենք նաև մեդիա տիրույթում։ Այստեղ ինչպես կգնահատեք մեր վարքագիծը։ Այդտեղ կարելի է ասել մի քիչ ծայրահեղ տարբեր է, եթե վերաբերում է դեպի դուրս, այսօրվա երիտասարդությունը Նժդեհի խոսքերը շատ իրական էր, կարծես թե այսօր շատ ավելի քան արդիական է, երբ որ ասում են, եթե ուզում ես ազգի ճակատագիրը գնահատել, նայեք երիտասարդներին։ Այսօր ես կարող եմ ասել, խոնարհվում եմ այդ երիտասարդներին, դասերակած մայրերի առջև, որտեղ ունենք փառահեղ սերունդ նաև ինտելեկտուալ մեծ պաշարով, որոնք կարողանում են հենց այդ նույն դաշտում կարողանալ այսպես գրագետ, ճիշտ, գիտեք, երբ որ մի փոքրիկ նյութ թարգմանության ներկայացնում ես, մեկ էլ ամբողջ այսպես ողողվում է համացանցը թարգմանություններով ու տարբեր, ասենք, սոցիալական կայքերում շատ գրագետ պայքար են մղում։ Գիտեք, շատերը բողոքում են Facebook-ից, հասկանում եմ, կա մի այսպես օգտատերերի զանգված, որոնք իսկապես հիմա իրենք ունակությունն էլ այդպես է, իրենց կարողություններն էլ այդպես է, դա էլ իրենց դրսևորելու դաշտն է։ Այստեղ ես ուղղակի պիտի խնդրեմ, որ իրական տեսակը, որը կարողանում է օգտվել համացանցից, սոցիալական կայքերից ի օգուտ ներողամիտ գտնվելուց բացի կարողանա կիրառել այդ հմտությունները, որպեսզի իրանց այդ խոսքը եւ այլն շատ չտարածվի, որտեվ եթե խաղաղ ժամանակ դա ուղղակի կարող էր թեմա դառնալ, այսպես քննարկման եւ այլն, հիմա դրա ժամանակը չի։ Նկատի ունեք նեգատիվ արձագանքը, թե հումորային արձագանք։ Չէ, հումորայինը դա հումորայիններից մեկը, օրինակ, բավական ես հավատում եմ, որ նույնիսկ առաջնագծի զինվորներ ժպտաց, երբ որ ասացին հայերը ավելի լավ անօթաչու թռչող սարքեր են
այսպես խփում, քան թե գոլ ֆուտբոլի դաշտում։ Դա իսկապես ես հավատում եմ, հա, որ էլի շատ այդպես թևավոր այսպես փոքր հումորներ, որոնք իսկապես օգնում են, չէ, դրանք ճիշտ են, շատ լավ են, դրանք անհրաժեշտ են։ Առանց դրանք համարվում է այսպես հոգեբանական, այսպես տիրույթ է, չէ, որտեղ կան անկումներ, վերելքներ, վայրեջքներ, հուզական, երբ որ լինում է խորը անկում, այդ հումորը կարծես թե փոքրիկ կրակ լինի, որը լուսավորում է ու հույս է տալիս։ Չէ, դրանք իհարկե խոսքս վերաբերվում է գրագետ հումորին։ Իսկ ինչ վերաբերում է այդպես բամբաս, գիտեք, մեկ ընդմիշտ երբ որ գիտակցեն հասարակության որոշ խավ, որ ռազմական իրավիճակներում, ապա տեղեկատվություն եւ բամբասանք տարածելը հավասար է դավաճանության, ասենք, այդ յուրաքանչյուրը կհավաքի իրեն եւ կդառնա, ինքն էլ կդառնա այսօր այդ ընդհանուր հոգեբանական գունդը, որը կոչվում է հայազգ, իր մեջ այնքան լավ բաներ է պարունակում ու արժե որ նույնիսկ այդ խումբը միանա, հա, այդ ամբողջ գնդին ու ինքն էլ այդ հույսով, հուզական ապրումներն ունենա, այդ ջերմությունը զգա, էլի եմ կրկնվում եմ, բայց ասում եմ, այսօր մենք միասին լաց ենք լինում, միասին ուրախանում ենք, մի ընտանիք առանց իրար ճանաչելու, օգնում ենք իրար, աջակցում ենք։ Ապա տեղեկատվության առումով պարբերաբար պատկան մարմիններից հնչում են զգուշացումներ, որ չտրվեն դրանց, չտարածեն։ Ձեր կարծիքով այսօր կա տեղեկատվության պակաս։ Եվ արդյոք ապա տեղեկատվության տարածումը պայմանավորված է մարդկանց հոգեբանական վիճակով։ Այսօր բանը տեղեկատվության մեծ պաշար կա, այն առաջվանը չի իհարկե համատել չի կարելի, տարբեր նույնիսկ ոչ միայն մեր աղբյուրները, այլ դրսի աղբյուրներ, բոլորս տեղեկացված ենք, բոլորս իրազեկ ենք, թարգմանության գործընթացը արագ եւ այլն մեզ թույլ է տալիս այդ հնարավորություններն օգտագործել, բայց շատ հաճախ երբ որ տեղեկատվությունը ասենք հատկապես որ դրսից է լինում կամ ասենք թեկուզ այստեղ ոչ հավաստի, ապա այդ ներքին հուզական վիճակը, որ ինչ որ բանով օգնել, աջակցել, մի բան ասել, կարող են կեղծիքը իրենք էլ հենց այդ բանը ընդունում են, որ դա իրականություն է, սկսում են տարածել։ Դա է իհարկե սխալ է, այնպես չի որ ես նորություն եմ ասում, դրա հետ էլ պետք է աշխատել, բազմիցս ասված է։ Ամեն դեպքում չի պահպանվում այդ կանոնը, չի պահպանվում, դա էլ ասում եմ, որոշակի այդ մարդկանց հուզական վիճակից է, դիստաֆեն, դի կարողանան ինչ ընդհակառակը սա ստացվեց շատ վատ, բայց մի հատ այսպեսի հնարավորություններ մարդիկ իրենց վրա աշխատելու հոգեբանորեն, աշխատելու իրենց կամքի վրա, աշխատելու իրենց համառության վրա, աշխատելու իրենց համբերության վրա, աշխատելու իրենց լսելու ունակության վրա, շատ կարևոր է։ Մենք կերտում ենք նոր, ասացինք, չէ, սա ուրիշ պատերազմ է, կերտում ենք նոր Հայաստան, դի կերտենք նաև Հայաստանի նոր քաղաքացի, դա շատ կարևոր է։ Այ վերջերս նաև շատ ինձ դուր եկավ եւ հոգեբանորեն դա տրամադրող է, երբ որ տարբեր լեզուներով թարգմանվեցին ինչ մշակութային կոթողներ կան ու մեր երիտասարդները էլի, հետո գտան հայրենական չասեմ, երկրորդ համաշխարհային պատերազմում Ռուսաստանի հետ այսպես սովետական միության կազմում կրվող հայ, ասենք, մարշալների նկարները, իրենց պատմությունները, ադմիրալների, մենք ծով չունենք, բայց ադմիրալ ունենք, դա էլ հոգեբանորեն ոգևորում է, այսպես։ Հետո շատ հետաքրքիր է, ինձ դուր է գալիս նաև գրագետ, երիտասարդների գրագետ պատասխանները սոցցանցերի պայքարի մեջ այնտեղ, շատ գեղեցիկ պատասխանում են, այս վերջերս նույնիսկ շահարկվեց տղաներից մեկի խոսքը, որ հայերենը ոսկեղենիկ լեզու է, հայհոյանքը հայերենի համար չէ, փորձենք ինտելեկտով պատասխանել, այդ ավելի այսպես ապտակ է մեծ, քան թե ասենք թշնամուն պատասխանենք թշնամու լեզվով։ Ռազմի դաշտում դա ուրիշ բան։ Չգտնվելով Արցախում, բայց դատելով սոցցանցերից եւ հեռուստահաղորդումներից արցախցիների հոգեբանական վիճակն ինչպես կբնութագրեք։ Քննարկումներ եղան նաեւ Արցախից Հայաստան տեղափոխվածների վարքի հետ կապված, որ բազմաթիվ դժգոհություններ ունեն։ Առհասարակ ինչպես կարելի է շփվել նրանց հետ, հաշվի առնելով նրանց հոգեբանական վիճակը։ Առաջին հարցի հետ կապված ասեմ, երբ որ նայում ենք այն նյութը, ինչ որ մեզ հրամցնում են, իհարկե, այդ խոսում է, որ արցախցին
Նաև հայը ինչի միայն կոնկրետացնենք այսպես, հա, Արցախ, հայը անկոտրում է, հոգեբանորեն անկոտրում է։ Եթե նույնիսկ այս վերջերս շատ բաներ շահարկվում էր, եթե խաղաղ պայմաններում մենք մեր լվացքի պարանները ծիծաղելի էր, ինչ որտեղ, այսօր դա ցույց են տալիս որպես շարունակվող կյանքը։ Լվացք այդ փռելու հարմարանքները եռագույնի գույնի են, կարմիր, կապույտ, ծիրանագույն, դա էլ գիտեք, այդ կենցաղային մշակույթի ապտակ է։ Եվ հետո այդ նույն ապաստարանների կյանքը, նույն որ արցախցի կինը այդ արկերից, բեկորներից հաց թխելու համար որոշակի պայմաններ են ստեղծել իրենց համար, սկուտեղ են պատրաստել, այդ ամենը խոսում է այն մասին, որ միևնույնն է, մենք գիտենք լաց լինել, հա, հավուր պատշաճի հանգուցյալին ճանապարհել, բայց մենք նաև գիտենք կռվել։ Այնպես որ ամեն դեպքում ինչ մեզ հրամցնում են, այդ խոսում է կամքի մասին։ Ու երևի թե ճիշտ է այդպես, որովհետև թիկունքը ակնթեթ, հա, այսպես աչք առաջ, ականջառականջ հետևում է, այնտեղ չի, բայց թաթախված է այդ ամեն ինչի մեջ ու այստեղ փոխադարձ այսպես հարաբերական պատասխան է, այնտեղից այստեղ դրական ոգի, այստեղից պատասխան դրական ոգի է այնտեղ, որը հենց այդ ամրությունը պահում է։ Իսկ ինչ վերաբերում է արցախցիներին, որոնք եկել են այստեղ, նախ առաջին ասեմ, մենք մեծ պատրաստականությամբ շատերին հրամցրինք, հա, մեր տուն, մեր հնարավոր պայմանները եղավ։ Ամեն դեպքում մենք այսինքն հյուրընկալ ենք, ուրեմն պետք է մենք մեր զսպվածությունը, հյուրասիրությունը, հյուրընկալությունը պահպանենք։ Իսկ ինչ վերաբերում է, եթե մարդիկ բողոքում են, ապա լինենք ներողամիտ։ Մարդիկ կորցրել են իրենց տունը, մարդիկ կորցրել են միգուցե իրենց այս պահին հարազատին, մարդիկ որոշակի տագնապի մեջ են, իրեն գտնում են հոգեբանական առաջնային շոկային վիճակի մեջ, հա, երբ որ որոշակի այսպես բնականon մտածելու շղթան կտրվում է, անձը սկսում է ընկնել այսպես շոկային վիճակի մեջ եւ բանականության որոշակի բաներ կարող է կորցնել։ Այնպես որ դրանք շատ հատուկ են արտակարգ իրավիճակներում մարդու հոգեբանության հետ այսպես տարերին, դրա համար ես գտնում եմ, որ եւ նաեւ համոզված եմ, որ դա ուղղակի ժամանակավոր պորտկում է, կանցնի կգնա, եթե իհարկե այդպիսի բաներ կան։ Չեմ կարծում, որ այդքան այսպես թեժ է, որպես ինչպես ներկայացնում են, նրանք ժամանակավոր են կանցնի, այդ աֆեկտային վիճակն էլ կանցնի, հունի մեջ կընկնեն, արդեն այստեղ երբ որ գա ստեղծագործը, ոչ թե աչքի տեսած ոչնչացնողը, հոգեբանորեն, այլ արդեն լավ եղավ սա, հիմա մտածում եմ կառուցել, որովհետև ես ժամանակ արդեն չունեմ, հա, այդ դեպքում արդեն ամեն ինչ ավելի հոգեբանորեն ստեղծագործ կլինի, կստեղծենք, կարարենք, կանենք եւ բարեկրթությունը կգա միտքով։ Այս թեմաները արժե արդյոք հանրայնացնել եւ քննարկել։ Իհարկե ոչ, որովհետեւ ես գտնում եմ, որ դա համարվում է կենցաղային, ցածր ինտելեկտով հատուկ մարդկանց վեճ ու խոսակցություն։ Դրա մասին դրա ժամանակը չէ։ Այսօր մենք ունենք առաջնագծի հոգեբանական վիճակ, ասենք, հա։ Գիտեք, դա նաև ինքնըստինքին ապահովում է, երբ որ տղաները այդ ոգեվորվածությամբ տեսնում են հրթիռները, իրենց հաղթանակները, նայում ես երիտասարդ, այսպես փոքրիկ, վտիտ, ինչեր արել, ապշում ես։ Ու դա այսպես ոգեվորվածության առիթ է, տարիքն էլ է իրանց, հա, այդ տարիքային շրջանին շատ հատուկ է այդ ոգեվորվածությունը, հաղթանակը, այդ ամենը շատ կարևոր է։ Առաջնային դապտ ունենանք, էլի առաջնային համազոր պետք է ունենանք, հա, մի կարևոր բան էլ այսօրվա նաև ամբողջ աշխարհին զարմացնող, որ հայ հոգևորականը զենքը ձեռքին, հա, եւ աղոթում է եւ կռվում է, դա մենք ունեցել ենք առաջին Արցախյան այդ պատերազմի ժամանակ, շարունակվում է այդ ցավոք ավանդույթը հիմա նաեւ, այնպես որ դա էլ է ոգևորում զինվորներին, բոլորին համախմբվում է եւ դրա հետ զուգահեռ 11 էլի կարևոր առաջնային մեր նպատակը պետք է լինի թիկունքի ամուր լինելը, հոգեբանորեն կայուն լինելը, ես չեմ ասում բոլորիս վիշտը բոլորինս է, ոչ ոք թող չասի, որ սա նրա անտան, ոչ, դա համընդհանուր համազգային վիշտ է, բոլորս դա ապրում ենք, բոլորիս համար դա ցավ է, այնպես չի, որ ես հասկանում եմ, որթեք մայր ընդունում եմ, հասկանում եմ, բայց մենք բոլորս էլ, դա այնպես չի, վերջերս մի գրառում կարդացի, որը շատ
ազդեցիկ էր ու շատ հայեցի էր, ասում է կարևոր չի ով է քո ծնողը, դու իմ մինուճարն ես հայ զինվոր, բայց որ այդ բոլորիսն է։ Որդեկորուս մայրերի հետ կապված նաև այսպիսի զգացմունքային կարծիք տարածվեց, թե ինչպես որդեկորուս մորը բացատրել, որ հողն ավելի թանկ է, քան իր որդու կյանքը։ Արդյոք մեր մայրերն այսօր չեն գիտակցում դա։ Երբ որ նայում ես քարորիա պատերազմի մայրերին, երբ որ Ուֆանյանի մայրը գնում էր որ հանձներ արյուն, այդ արդեն պատասխան է։ Երբ որ արդեն զոհված քարորիայի ժամանակ, որ թեկորուս մայրը երկրորդ որդուն է ուղարկում այս ճակատամարտին, այդտեղ արդեն ամեն ինչ ասվում է, ես չեմ ուզում ինչ-որ բաներ շոշափել, անձնացնել, բայց արդեն այդ ամեն ինչը ասվում է։ Քույրը, եղբայրը կորցրած քույրը այսօր առաջնագծում է։ Կարծես թե այդ ամեն ինչը դրանով սահմանափակվում է, որտեղ այստեղ անհատական քայլը ավելին է, քան ասենք մնացած ընդհանուր մտածելակերպը, բայց հավատացեք, մենք ունենք այսօր արդեն օրինակ հոր կերպար, մեր հերոսի հոր կերպարը ինչպես նա անդրադարձավ այս ամենին, կարծես թե այստեղ արդեն անխոս ոչինչ պիտի չասենք։ Տիկին Բադալյան, մենք տեսանք, որ աշխարհի տարբեր երկրներում հայ համայնքները ցույցեր են կազմակերպում, նաև հայազգի հայտնիներն են հանդես գալիս կոչերով, այս ամենի մասին ինչ կարող եք ասել։ Իհարկե լավ, այսօր ես ասում եմ դա ամենա երևի թե լուսավոր բաներից է, որտեղ ոգևորվածություն առաջնագծում ինքը հասկանում է, որ ինքը մենակ չի։ Այդ շատ կարևոր է եւ վերջապես ես շատ ուրախ եմ, որ այսպես ասեմ, հայի էթնիկական, հոգեկերտվածքը արթնանում է։ Շատ հաճախ մենք վտանգ ունենք, դե արտասահմանում 2 սերունդ, 3 սերունդ մենք կկորցնենք հայի տեսակը։ Այսօր Նորվեգիայում փոքրիկ Էլիզան խմորեղեն է վաճառում։ Էլ չեմ ասում մեր այն արմավիրի պուճուրիկի համար, Երևանի են իրենց խաղալիքները վաճառող երեխաների համար եւ վերջապես Ստեփանակերտի ապաստարանում դաս սովորող երեխաների համար, այդ բոլորը հենց խոսում է այն մասին, որ միևնույնն է մեր հոգեբանական մեր հոգեկերտվածքը անկոտրում է։ Աշխարհում երևի չեղավ անկյուն, որտեղ հայը չարթնանար։ Ու դա հենց իսկապես այդ իդեպ աշխարհն էլ ցնցվեց։ Երևի թե աշխարհը մի տեսակ թմբիրի մեջ էր, կարծես թե ընդհանուր մրցավազք եւ այլն էս կարգի բաներ մոռացել էին հայի տեսակի մասին, իրենք հիշեցին։ Նույնիսկ շատ ուրախացա, որ հանվեց քարտեզներ, ոչ մեր հայկական տեղեկատ։ Ես հետևում էի նաև լինելով ֆրանկաֆոն, հետևում եմ նաև ֆրանսիական, ասենք, լրահոսին, այնտեղ հանվեց քարտեզներ, որտեղ արմատային այսպես Բաբելոնի արմատներով այսպես խոսվում եւ ներքևում, ասենք, Հայաստանն է որպես գոյություն ունեցող, հիմք արմատների արմատ, բայց ինքը աշխարհը եւս մեկ անգամ նրանք ովքեր չգիտեին, կապ չունի, նրանք ուզում են իմանալ, չեն ուզում եւ մեկ անգամ հիշեցվեց, որ գոյություն ունի ազգ, որը հաղթել է, հաղթում է եւ կհաղթի։ Ազատվեցինք այդ փոքրի թույլի կարգավիճակից։ Երբ որ ասում են սա նոր Սարդարապատ է, այստեղ նաև այն տեղնի է ունենում հոգեբանական զարթոնք, որ մահերի դուռը բացվում է, այստեղ նոր զարթոնք է, դա հենց այնպես ասված խոսքեր չի։ Զոհի կարգավիճակից, կոտորել են, այսպես, մենք ունեցել ենք եղեռն, մեզ կոտորել են, մեզ ավերել են, մենք անցնում ենք հաղթողի, մենք հավասար ենք աշխարհում, մենք այլևս զոհ չենք, մենք ուժեղ ենք, մենք ճկուն ենք, մենք մեր ինտելեկտուալ պաշարը, որ ունենք, իսկապես ամբողջ աշխարհը հայ ամենտեղ իր նորարարության նշույլը ունի, չէ՞, մենք ուզում ենք ասել, որ մենք կանք մեր տեսակը մերն է։ Ու վերջերս մեկը շատ գեղեցիկ ասաց մեր հաղթել բայը մենք խոնարհում ենք ինչպես ուզում ենք, հաղթել ենք, հաղթում ենք, հաղթելու ենք, դա ոչ միայն ֆիզիկական, դա նաև այսպես հոգևոր եւ ինտելեկտուալ հաղթանակ է լինելու, դա շատ կարեւոր է եւ ես կուզեմ որպես այսպես կոչ, խնդրանք նաև մեզ մոտ վերանա զոհվել հանուն հայրենիքի, այսպես իհարկե խոնարհվում եմ դա ասելու չի, բայց կուզեմ, որ գործի այն կարգավիճակը ապրել հանուն հայրենիքի եւ ունենանք արդեն կերտանի հերոսներ, մենք ապրենք կենթանի հերոսների հետ, որ հպարտանանք։ Իմ սերունդը հպարտանում էր, որ տեսեք Շիրազը քայլում է փողոցում, ես հիշում եմ, ես դպրոցական էի, ու ինձ համար Շիրազը
միասին քայլում ենք Երևան փողոցում, հա, այդ նույնը ուզում եմ, որ այսօրվա երիտասարդը հատկապես հոգեբանական շատ կարևոր տարիք է, անչափահասության տարիքը, երբ որ քայլի ինքը տեսնի, որ կողքով քայլում է հերոս տղա, որը չի վախեցել, որը ուժեղ է, որը նաև ինտելեկտուալ է։ Ես անդադ ուզում եմ ակցենտը դնել այդ ինտելեկտի վրա, որովհետև իսկապես մենք այդ ներուժը ունենք, այդ պոտենցիալը ունենք, մեր հոգում մշակույթ կրող ազգ ենք։ Եթե մշակույթը չլներ, երեկվա այդ դեպքը չէր լինի, ասենք մշակույթ կրող ազգի, երբ որ երիտասարդը Բելգիայից վեր էր կացել, թավջութակով եկել էր ու ավերակների վրա կռունկ էր նվագում։ Ամեն դեպքում ասեմ, որ ցկում եմ բոլոր հայ մայրերի հետ, խոնարհվում եմ նրանց առաջ։ Եվ այսօր կարելի ասել, թող պաթեսով չհանջի, բայց իսկապես համբուրում եմ մեր զինվորների ձեռքերը, որովհետև իրանք են այսօր պահող, պահպանող եւ իրանք են հայրենիքը իրենց հոգում պահողները ու եկեք չմոռանանք, որ նրանք 19-18 տարեկան երիտասարդներ են։